լրություն 9-րդ պաշտպանական շրջանի 5-րդ գումարտակի զինծառայողներ, որոնք զինվորական երթուղին փոխված չեն եղել, ամենայն դեպս ինձ հայտնի չի։ Նման դեպք ձեզ հայտնի չի։ Ինձ նման դեպք հայտնի չի։ Վարդուի ձեզ էլ հեռացնենք։ Դե ուրեմն ասեք, դուք չեք կարողում մտցնել։ Դիկին, եթե էլի խոսակ կա ձեզ է կերա։ Սուտ է խոսում, դուք նստած եք, որպեսի արդարություն վերահանում եք, չէ։ Կայացնում նկատողություն հայտարել դատական նիստերի դահլիճում գտնվող անձի նկատմամբ, դիկին Վարդուի, եթե մեկ անգամ էլ միջամտեք, ստիպված եք լինելու դուրս է լինել։ Հարգելի դատարան, բայց սուտ է խոսում, չէ։ Վարդուի, հասկացանք։ Չէ, չեմ ասում։ Դատարանն է որոշելու, ով ինչա խոսում։ Ախր, ես բաց գիտեմ, որ ինքը սուտ է խոսում։ Վարդուի, չեմ ուզում ձեզ հեռացնել, նստեք։ Բայց եթե միապ էլ սուտ խոսեց, ու ես միջամտեցի, դուք նկատողություն որովհետև ինքը եկել ասել, ճիշտը պատմելու, չի եկել սուտը, մեր ականջները լցնելու։ Տիկին Վարդուի։ Էն ինչի ինքը ստեղ պատմում, չէ, ես հանգիտ գիտեմ։ Տիկին Վարդուի։ Աչքդ որ ասեցի, հյուրանոցում եք, ես էի, ոչխարի ստերում։ Հեռացրեք դատական նիստերի դահլիճից, հայտարվում է 5 րոպե ընդմիջում։ Լցնելու եք ես։ Փառն արուստանան, մնացեք ստեղ։ Չէ, դիտես։ Դի, որովհետև ասում եք, որ ճիշտը ասել հավատքն է, ինչի համար։ Չէ, չէ, դեր, ուզեք դառնալ։